Varam Cecília Kertner, երկրորդ դասարան, դաս 34, թեմա կապ։ Եկեք լուծենք կապ թեմայի վարժությունները, վարժությունների տետրից։ Սա դաս 33-ի կապ թեմայի առաջին դրամագիրն է։ Եթե ուշադիր նայենք դրամագրին, ապա կնկատենք, որ այս խաղատախտակի վրա կան երկուական նույն գույնի արքաներ, եւ դա տարօրինակ է, քանի որ մենք գիտենք, որ խաղատախտակի վրա արքան նույն գույնի արքայից միայն մեկ հատ է լինում, ի տարբերություն մյուս ֆիգուրների, որոնք կարող են լինել մի քանի հատ, երբ զինվորները փոխարկվում են այլ ֆիգուրների։ Բայց այս օրինակներին, այս օրինակին կոնկրետ, եկեք վերաբերվենք որպես օրինակի կապ թեման ավելի լավ հասկանալու համար։ Եկեք տեսնենք ինչ է պահանջը։ Դրամագիր 1-ում քայլի սպիտակներին է կապի միջոցով սահիր սև թագուհիները։ Ուշադրություն դարձնենք այս արքային եւ այս թագուհուն, տեսնենք, որ արքան եւ թագուհին գտնվում են նույն անկյունագծի վրա։ Սա նշանակում է, որ եթե սպիտակները կարողանան հարվածել այս անկյունագծի ուղղությամբ, ապա նրանք կստեղծեն կապ եւ կապի տակ կդնեն թագուհին։ Նաեւ ուշադրություն դարձնենք սպիտակների խաղաքարերին, տեսնենք, որ սպիտակները ունեն սևադաշտ փիղ, եւ փիղը կարող է F4, E5 քայլը կատարել ու կապի տակ դնել, ահա, սևերի թագուհին եւ արքային։ Նաեւ ուշադրություն դարձնենք, որ այս դաշտում փիղը գտնվում է, ահա, այս նավակի պաշտպանության տակ, եւ եթե սևերի թագուհին վերցնի փիղը, ապա նավակը կվերցնի թագուհին եւ սևերը կկորցնեն թագուհին։ Եթե սևերը չվերցնեն փիղը, խաղան այլ խաղ, կարող են արքայով գնալ ինչ որ այլ դաշտեր կամ թագուհով այս F6 դաշտը գալ, եթե չեն ուզում վերցնել փիղը, ապա փիղը կվերցնի թագուհին։ Բոլոր դեպքերում սևերը կկորցնեն թագուհին։ Եկեք խաղանք։ Սպիտակները կխաղան F4, E5, եթե թագուհին կվերցնին փիղը, նավակը կվերցնի թագուհին եւ սևերը կկորցնեն թագուհին։ Եկեք նայենք նաեւ ձախ հատվածը, տեսնենք, որ այստեղ արդեն A ուղաձիգի վրա սևերը ունեն երկու խաղաքար, եւ եթե A ուղաձիգի վրա սպիտակները կարողանան հարված դնել, ապա նրանք ստեղծեն կապ։ Նաև տեսնենք, որ սպիտակները ունեն ահա C2-ում նավակ, եւ նավակը գալով A2 դաշտ հարվածի տակ կդնի թագուհուն, իսկ թագուհին պաշտպանում է այստեղ իր արքային, կստեղծի կապ։ Թագուհին կլինի կապի տակ գտնվող խաղաքարը։ Նաև նկատենք, որ այս A2 դաշտում նավակը գտնվելու է արքայի պաշտպանության տակ։ Եթե թագուհին վերցնի նավակը, այսպեսի քայլանի վերցնի նավակը, ապա արքան կվերցնի թագուհին եւ սևերը կկորցնեն թագուհին։ Եթե թագուհին չվերցնի նավակը, նավակը կվերցնի թագուհին։ Եկեք խաղանք։ Նավակը գալիս է, հարվածի տակ է դնում թագուհին, ստեղծում է կապ։ Թագուհին վերցնում է նավակը, արքան վերցնում է սևերի թագուհին։ Դրամագիր 2-ում խաղադաշտից դուրս գտնվող խաղաքարերը տեղադրիր խաղադաշտի վրա այնպես, որ ստացվի կապ։ Խաղադաշտից դուրս գտնվում է սպիտակների արքան, սպիտակների թագուհին, սևերից նավակ եւ սևերից արքա։ Ես մի ձև դրեցի, բայց կարելի է դնել շատ-շատ տարբեր ձևերով։ Նայեք այս իմ դրած տարբերակում սպիտակների թագուհին եւ արքան գտնվում են
ուղաձիգի վրա, սևերի նավակը գտնվում է C ուղաձիգի վրա եւ կապի տակ է դրել, հա, ստեղծել է կապ։ Իսկ հիմա թագուհին չի կարող գնալ այլ դաշտեր, նա կապի տակ է գտնվում, քանի որ այլ դաշտեր գնալու դեպքում, այլ քայլ կատարելու դեպքում բացի այս եւ այս քայլերից, նաեւ նավակը վերցնելուց բացի կբացի շախի ճանապարհ, իսկ դա հնարին քայլ է։ Սիրելի աշակերտներ, դուք այստեղ փորձեք ձեր տարբերակները, դրանք շատ-շատ են եւ հետաքրքիր է, թե դուք ինչ տարբերակներ կմտածեք։ Եկեք շարունակենք լուծել դրամագրերը, սա արդեն կապ շարունակություն թեմայի առաջին դրամագիրն է։ Անհրաժեշտ է ստեղծել կապ, այստեղ այս անկյունագծի վրա կա սևերի թագուհին եւ արքան, եւ նայենք, որ սպիտակները ունեն փիղ, եւ փիղը կարող է այսպիսի քայլ կատարել՝ ժ1-ից գալով D4, կապի տակ դնելով թագուհուն, ստեղծելով կապ։ Հիմա նայեք, թագուհին հայտնվել է կապի տակ։ Եկեք խաղանք, հա, փիղը եկավ D4 դաշտ, հարվածում է թագուհուն, նաեւ սպառնում է հարվածել արքային, սևերի ցանկացած քայլի դեպքում սևերը կկորցնեն թագուհին։ Նե, եթե սևերի թագուհին վերցնի փիղը, ապա կամ այս զինվորը կվերցնի թագուհին, կամ արքան կվերցնի թագուհին։ Այս դաշտը գտնվում է եւ զինվորի պաշտպանության տակ եւ արքայի պաշտպանության տակ։ Եթե սևերի թագուհին չվերցնի փիղը, ապա փիղը կվերցնի թագուհին։ Եթե անգամ թագուհին գնա այս դաշտեր, հա, որովհետև ուրիշ տեղ հնարավոր չի կարող գնալ, այլապես կբացի շախի ճանապարհը, ապա փիղը կվերցնի թագուհին։ Իսկ եթե սևերի արքան որոշի գնալ դաշտեր, ապա միևնույն է, փիղը կվերցնի թագուհին։ Այսպիսով փիղը ժ1-ից վերելով D4, այսպիսի քայլ անելով սպիտակները ստեղծում են կապ։ Դրամագիր երկուսում անհրաժեշտ է ստեղծել կապ։ Նորից, եթե ուշադիր նայեն այս դիրքին, կտեսնենք, որ սևերի երկու խաղակար արքան եւ թագուհին գտնվում են նույն գծի վրա, այս դեպքում Ե ուղաձիգի վրա, եւ եթե սպիտակները կարողանան որևէ խաղակարով հարված դնել այս ուղաձիգի ուղությամբ, նույն միջև այս կետը, ապա կստեղծեն կապ։ Տեսնենք սպիտակները ինչ խաղակարեր ունեն, տեսնում ենք, որ ունեն զինվոր, արքա եւ նավակ։ Նավակը կարող է H4-ից, ահա այս հորիզոնականով գալ E4 եւ կստեղծի կապ։ Տեսեք, նավակը նաեւ գտնվում է իր զինվորի պաշտպանության տակ, եւ հիմա եթե թագուհին վերցնի նավակը, ապա զինվորը կվերցնի թագուհին։ Եթե թագուհին չվերցնի նավակ, նավակը կվերցնի թագուհին։ Դրամագրիր երեքում խաղադաշտից դուրս գտնվող խաղակարերը տեղադրիր խաղադաշտի վրա, այնպես որ ստացվի կապ։ Խաղադաշտից դուրս մենք ունենք արքա, սպիտակ, մենք ունենք փիղ, սպիտակ, մենք ունենք սև արքա, եւ մենք ունենք սև ձի։ Կարելի է այն տարբերակներն էլ էին ճիշտ իհարկե, եւ այս խնդիրները լուծման շատ տարբերակներ ունեն, ես պարզապես մի օրինակ դնում եմ։ Նայեք, սպիտակների փիղը ստեղծել է կապ, կապի տակ է հայտնվել սևերի ձին, եւ հիմա ձին չի կարող ոչ մի այլ դաշտեր գնալ, քայլ չի կարող կատարել, անշարժունակ է դարձել, քանի որ եթե ձին քայլ կատարի, ապա կբացի շախի ճանապարհը, փիղը այսպես կհարվածի արքային, կստեղծվի շախ, ինչը որ անթույլատրելի է։ Դրամագիր 4-ում նույնպես խաղադաշտից դուրս գտնվող խաղակարերը
տեղադրի խաղադաշտի վրա, այնպես որ ստացվի կապ խաղադաշտից դուրս կա արքա սպիտակների փիղ, հիմա դնեմ, հետո կդասավորենք նավակ սևերի և սևերի արքա։ Տեսեք այս օրինակում նույնպես անկյունագծի վրա դրեցի երկու խաղաքար սև գույնի, նավակը և արքան, և փիղը դրեցի անկյունագծի վրա, և հիմա փիղը ստեղծել է կապ, կապի տակ է գտնվում նավակը։ Դեք կարելի այսպիսի կապ էլ ստեղծել, որ ավելի շահեկան լինի սպիտակների համար, չնայած կապչունի միևնույն է խաղը ոչ ոքի ավարտվելու։ Կարելի է նաև ստեղծել այնպիսի իրավիճակ, երբ օրինակ այսպիսի իրավիճակ, երբ սևերն են կապ ստեղծել և հիմա արդեն փիղն է գտնվում կապի տակ, բայց իհարկե այստեղ էլ դասավորության շատ շատ ձևեր կան, առաջարկում եմ ինքնուրույն գրել նաև ձեր տարբերակները։ Սիրելի աշակերտներ, այսօրվա դասի համար այսքանը, կապ թեմայի համար այսքանը։ Եվս մեկ անգամ դասագրքից կարդացեք դասը, կարող եք այս տեսադասը նայել այնքան, որքան կարիքը կունենաք, լուծեք վարժությունները, առայժմ։